Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ես մեկ անգամ ողջունում եմ բոլորին ըստ էության, մենք այսօր լսում ենք, ոչ թե քննարկում ենք, հա, լսում ենք այն կատարողական, այն անկատարած աշխատանքները, որի մասին պարոն Ադոնցը մեզ հայտնեց. Սակայն Արցախյան հակամարտության հետ կապված մի թեզի շուրջ էի ուզում մի հարց տայի, որի մասին արդեն ես հարցրել էի ազգային ժողովի ամբիոնից և ստացա պատասխան, խոսքը գնում է ազգերին այդ խաղաղության նախապատրաստելու այդ թեզի, որը բավականին ակտիվ թե շարկվել է, թե քննարկվել է, թե բացատրվել է. Դրա հետ մեկտեղ, երբ որ մենք նայում ենք 2018 թվականի դինամիկան կատարած աշխատանքների, այն ինչ պետք է լինի, ասես մի քիչ առաջ անգնեմ, ինձ մոտ և ոչ միայն ինձ մոտ, այլ նաև բազմաթիվ նամակներ եմ ստանում, տպավորությունը ստեղծվում, որ մի քիչ համաչափ է. Օրինակ, Երևանում օրեր առաջ անցկացում էր մի ցուցահանդես, որտեղ պատկերված էին հայ և ադրբեջանցի, ադրբեջանցիներ, որոնք բնակում են Վրաստանում, և ցուցահանդեսը սենց մի հատ ամպագորգոր անվանում ուներ, ճիշտ ասած սենց մշուշոտ եմ հիշում, կարող ենք ապրել միասին, տոլի ինչ-որ միասին ապրենք, բան, ես չեմ հասկանում, մեզ ինչի համար եմ Արտաքին գործերի նախարարությանը հարցնում, որովհետև ըստ էության հենց Արտաքին գործերի նախարարությունն է, հա, որոշակի կոորդինացիաներ տանում այդ ուղությամբ. Տարինակ չէ, որ դա մի քիչ անհամաչափ է, եթե մենք պատրաստում ենք խաղաղության, օրինակ, հա, ինչու ճիշտ ասած այն կողմը, ես ինչ մշուշոտ եմ պատկերացնում, որ Բաքվում անցկացնեն նույն բանը. Ինչոր Արտաքին գործերի նախարարությունը աշխատանքներ կատարել է և ինչ է պլանավորում, որ այդ ոչ համաչափ այսպես կոչված ճակերտներում նախապատրաստելը, հա, խաղաղությանը լինի տրամաբանական սենց։ Շնորհակալություն, բայց այնուամենայնիվ մենք բոլորս համաձայնվենք, որ խաղաղության նախապատրաստելը դա անհրաժեշտ կոմպոնենտ է, չէ՞, ցանկացած հակամարտության կարգավորման գործընթացում, և բոլոր հակամարտող կողմերը կամ բնակցությունը պետք է պատրաստ լինի խաղաղ կարգավորմանը, դրա միակ այլ ընտրանքն է պատերազմը, այսինքն քաղաքական իշխանությունները կարող են պայմանավորվել, բանակցել, այնուհետև պայմանավորվել, բայց այդ ամեն ինչը կարող է թղթի վրա մնալ, եթե հասարակությունը պատրաստ չէ։ Այդ իսկ պատճառով հայտնի ֆորմուլա է, որը որ խոսում է, որը հետևյալի մասին է, որ վստահությունը և հասարակություններին պատրաստելը խաղաղության համար ցանկացած հակամարտության պարտադիր ատրիբուտ է, պարտադիր։ Հիմա ձեր հարցը համաչափ թե համաչափ, ոչ համաչափ, իհարկե համաչափի այսօրվա դրությամբ և վարչապետի վերջին հայտարարությունը Ստեփանակերտում այդ առումով կարծեմ թե լրացնում է կամ պատասխանում է հենց ձեր հարցին, որ նույնիսկ վարչապետն է պատրաստ այդ անհամաչափության դեֆիցիտը ծածկել, այսինքն վստահաբար այդ ագրեսիվ հռետորաբանությունը չէ այսօր տիրում է Ադրբեջանում, իրենց քաղաքական շրջանակներում, թե քաղաքացիական շրջանակներում, սա բայց գործընթաց է, որը որ ինչպես ես ասացի, նշեցի, կրում է անհրաժեշտ բնույթ, առանց այդ վստահության մտնոլորտի ձևավորման, առանց խաղաղությանը պատրաստելու հակամարտության կարգավորման որևէ բանակցություն չի կարող հասնել իր դրան բանական ավարտին։ Շնորհակալություն։